Ողջույն, սիրելիներս։ Ես եկա, որպեսզի պատասխանեմ ձեր հարցերին։ Իսկ այսօրվա հարցերից առաջինը գլխացավերի մասին է։ Գլխացավերը նախ ասենք, որ պետքա պարզենք, թե այս ճանչ չի, ծառերը ծաղկել են, ամբողջը ինչ միջատներ ասես, թրվռում են, թե որովհետև կան գոյություն են գլխացավի մի քանի տեսակներ։ Ու ըստ այդը բուժումը տարբեր է։ Հիմա եթե մարդու, լավ, ասենք տեսակները, այն ամենակարևորները, որ կարող է լինել ուղղակի առօրյա սովորական ֆիզիկական, ֆիզիոլոգիական, ինչ որ ոչ մի առանձնահատկություն չունեցող, առողջության հետ կապված ֆիզիոլոգիական ոչ մի կապ չունեցող ուղղակի գլխացավեր, որոնք ամեն օր չեն լինում, ուղղակի կարող է պատահել մարդու մոտ, եւ որ գերհոգնածություն կա, ծանրաբեռնվածություն, նյարդային վիճակ, գերլարվածություն, գերհուզումնային վիճակ, թե ուրախության հետ կապված, թե տխրության հետ կապված, անքնության հետ կապված, վատ սնվելու, անառողջ սնվելու, ոչ ճիշտ ժամերին սնվելու, նաև աշխատանքի տեսակից, ասենք, եթե դուք շատ երկար աշխատում եք համակարգչով կամ գրավոր ինչ-որ մի բան, մի խոսքով գերծանրաբեռնվածությունից, ջրի պակասից, երբ որ ոչ բավարար քանակությամբ ջուր եք հեղուկ եք օգտագործում օրվա ընթացքում, այսինքն մաքուր ջուրը նկատի ունեմ, եւ նմանատիպ շատ ու շատ պատճառներ, որ կարող եք այն ամենատարական ձևով էլ հասկանալ, որ մարդիկ ասում են, չէ, գլուխս ցավում է, բայց այսօր քիչ եմ ջուր խմել կամ այսօր շատ եմ աշխատել կամ քիչ եմ քնել, ու առաջինը պետք չէ վազել դեղատուփը բացել ու դեղ վերցնել, առաջինը պարզենք պատճառը մենք ինքներս մեր մեջ, եթե քիչ ենք քնել, ուղղակի գնանք քնենք, եթե շատ հոգնած ենք կամ եթե թթվացնի պակաս է մեր մոտ, ասենք ամբողջ օրը տանն ենք եղել աշխատասենյակում կամ փակ տարածքում, ուղղակի դուրս գանք մի քանի րոպե, մաքուր օդ շնչենք, ես ունեմ տեսանյութ գլխացավերի հետ կապված, ուղղակի այնքան շատ են հիմա իմ տեսանյութը, եթե գտնեմ կտեղադրեմ վարժություններ, ինչպեսի վարժություններ կարելի անել, ուղղակի սովորական առօրյա երհոգնածության կամ թթվածնային քաղցի, մի խոսքով այդ գլխացավերից ազատվելու համար, այդ վարժությունները կատարելուց հետո, եթե չի օգնում, ուղղակի կարելի է խմել սովորական ցավազրկող այն դեղը, որը ձեզ ցուցված է, որովհետև գիտեք, ամեն դեղ օրայք չի, որ թեկուս ցավազրկող ցուցված է բոլորին, ու դուք պետք է իմանաք արդեն, որն է ձեզ ցուցված, ոչ թե ինչ-որ մեկն առաջարկի, արի ես քեզ գլխացավի դեղ տամ, ու առանց իմանալու խմենք, առաջան ալերգիաներ կամ սուր ալերգիկ վիճակներ ու չգիտեմ ինչեր, կամ արդեն ունենանք բարդություններ, այդպես։ Ամեն մարդ պետք է իմանա անհրաժեշտության դեպքում իրեն ինչ ցավազրկող է պետք, այդ առաջինը։ Երկրորդը մեզ բոլորիս շատ հայտնի սինուսիտն է, այդ լատիներեն տարբերակը, իմ կարծիքով ավելի շատ հայտնի է մեր շրջապատում հայմորիտ ասվածը, որը քթի եւ քթի հարակից խորոչների բորբոքումն է, եւ հիմնականում նշանները լինում է երկար ժամանակ կարծես գրիպ վիճակ, լորձաթաղանթի հաստացում, առաջային հատվածի դեմքի գլխացավ, հիմնականում երբ որ էսես գլուխդ կախում ես, ոնց որ մի բան էսես, որ ասում են ուղեղս թափվում է, այ այդ կարգի այդ վիճակն է լինում, ջերմություն, հիմնականում հազ, որը սրվում է գիշերը, բայց պետք չի խառնել ուրիշ, ասենք բրոնխիտի կամ ինչ որ մի բանի հետ, ինքը տարբերվում է, որովհետև կան նշաններ, որոնք ուղեկցվում, արդեն ասեցի, այդ մշտական այդ լորձաթաղանթի այդ հաստացած վիճակը, ջերմությունը, հազը, այդ առաջ չային հատվածի ցավերը, այդ գլուխը երբ որ պահած է, այդքան չի ցավում, կախելու ժամանակ ցավում է, ու այդ դեպքում անպայման ինչ դեղամիջոց ուզում ա խմեք, ձեր ցավը չի մեղմանա, որովհետև կա բորբոքային վիճակ, որը պետքա վերացվի, որը պետքա բուժվի, իսկ բուժել կարող է, խնդիրը բուժել կարող է միայն համապատասխան մասնագետը, բժիշկը։ Ուրեմն կան նաև, հա, ի դեպ այն առաջին դեպքը, որ սովորական գլխացավերը տեղակայվում են այս հատվածում ու այսենց ձգող ճակատային հատվածից դեպի գանգ, դեպի այս կողեր ձգվող ցավեր են, այդ հասկացանք, եթե ուղղակի նշեմ տեղերը, որ իմանաք ձեր մոտ ինչ խնդիր է մոտավորապես, հայմորիտը հիմնականում տեղակայված, արդեն ասեցինք, քթի այսպես է գալի աչքերի տակով ու այս հատվածներով, քիթը եւ հարակից խորոչները, այդպես գերմաներենս էս մի հատ բաներ, nasen neben höllen entzündung, sense barres es միջև սովորեցինք, մի խոսքով
كام لاتينيرين سينوسيت كام اسمن سينوسيتيس نايف ات ات بس իմացանք որտեղ է տեղակայվում կա նաև كلاسترային կամ كلاستريت كلاسترային ցավեր որոնք աչքի շրջն են հիմնականում ու մեկ աչքը հիմնականում այսենց այս մեկ աչքը հենց հիմնականում աչքի հատվածը ոչ թե վերև ձգվողը դրան էլ հիմականա դառնանք աչքի հատվածը այդ կլաստերային ցավերն են գլխացավերն են որոնք հիմնականում կարծես են որ ասում են զարթուցիչ դրած լինի ու նույն ժամերին է բռնում այդ ցավը ինքը նոպայաձև ցավ է հիմնականում կապված է նյարդային համակարգի հետ ու արդեն հասկանում եք, որ ոչ մի դեղորայք, սովորական դեղորայք չի կարող օգնել ու պետք է նախ լինել մշտապես բժշկի հսկողության տակ եւ ընդունել այն դեղորայքը, որը բժիշկն է նշանակել, որովհետեւ այս ցավերը շատ ուժեղ են լինում, կարող են տևել մի քանի վայրկյանից 1 րոպե կարող են նաև մի փոքր ավելի երկար տևել, բայց իրենք նոպայանման են ու այդ պահին որ սկսվում է նույնիսկ լինում է ուշաթափություն, գիտակցության կորուստ, այն որ չես դիմանում, կարող է լինում են դեպքեր, որ մարդիկ այդ ցավին չդիմանալով իրենց վնաս են տալիս։ Այդ ես փորձից եմ ասում, ես գիտեմ դեպքեր, իրոք ուսումնասիրել ենք այդ դեպքերը։ Մի խոսքով հասկացանք, դա էլ կլաստերային ցավերն են, որը տեղակայվում է աչքի շուրջ։ Կա նաև մեր բոլորիս շատ հայտնի միգրեն ասվածը, որը նույնպես աչքերի շուրջ եւ այսպես վերև ձգվող ցավեր է, կարող է տեղակայված լինել էլի մի կողմում, այսպես մի կողմում, այ ձախ կամ աջ կողմում է տեղակայված լինում։ Եվ դրանք նույնպես մի փոքր անհասկանալի է մինչ այժմ միգրենի այդ պատճառները անհասկանալի անբացատրելի է ինչից է առաջանում ինչպես կա ու բուժումն էլ որ ասես հիմնական բուժում գոյություն չունի կան դեղորայք միգրենի համար կան թերապիաներ միգրենի համար ու տարբեր երկրներում տարբեր բուժիչներ իրենց մեթոդն են առաջարկում բայց էլի հասկանում ենք որ սովորական դեղերը չեն կարող օգնել ու պետք է խմել հատուկ դեղորայք ու այս վերջերս նույնիսկ լսել եի որ կան նաև բոտոթերապիա, ինչ որ բոտոքսի միջոցով լայնացվում է արյան անոթները, գլխուղեղում արյան անոթները եւ մեղմանում է գլխացավերը։ Ու հա, պատճառը գլխացավերի բոլոր տեսակներին էլ հիմնականում նաև որ նեղանում է արյան անոթները, արյան շրջանառությունը գլխում լավ չի կատարվում եւ առաջանում է գլխացավեր։ Իհարկե կարող են տարբեր պատճառներ լինել, բայց հիմնականում դա է պատճառը ու միգրենի դեպքում փորձը ցույց է տվել, որ բոտոթերապիան օգնում է, այսինքն բոտոքսի միջոցով գլխի լայնացվում է, այսինքն ուրճացվում է, ազատվում է տարածքը, արյունատար անոթները լայնանում են, չգիտեմ ինչ, եւ որոշ չափով օգնում է դա։ Էդ էլ մի հատ ինֆորմացիա, որը իմ համար էլ էր, այսպես ասած, նորություն եւ ուսման ընթացքում իմացանք։ Այդ այդպես սիրելիներս, այլ ինչ տեսակի գլխացավ, կարող է լինել ալերգիկ գլխացավեր, բայց հիմնականում այդ 3-4 շատ տեսակներ կան, շատ պատճառներ կան գլխացավերի, բայց տեսեք, եթե մենք կարողանանք տարբերել, որ մեր գլխացավը, ասենք, եթե մեր մոտ հայմորիտ է, սովորական գլխացավ է, սինուս, ասացինք սինուսիտը, միգրենա, թե կլաստերային գլխացավեր է, արդեն ասացի տեղակայման վայրերը, արդեն կարող եք իմանալ ձեզ մոտ մոտավոր ինչ է եւ ինչ պետք է անեք, սիրելիներս, կարող է լինել ճնշման բարձրացման հետ, ճակատային հատվածը ցավա կամ ծոծրակային հատվածը բարձր եւ ցածր հիպերտոնիա եւ հիպոտոնիայի ժամանակ, մի խոսքով դրա համար ամեն դեպքում, եթե ձեր մոտ հաճախակի է կրկնվող է այդ ցավերը եւ դուք գիտեք որ դա ոչ մի արտաքին գործոն չի ազդում դրա վրա դուք վարում եք նորմալ ապրելակերպ նորմալ կյանք ոչ մի ստրեսային վիճակ չունեք ոչ մի բան չի կարող ու դուք ունեք այդ ցավերը տեղակայված այն հատվածներում որտեղ ես նշեցի անմիջապես դիմեք բժշկի իմացեք պատճառը եւ կանխեք որովհետեւ կանխելն ավելի հեշտ է քան բուժելը Այդ այդպես սիրելիներս, այդ գլխացավերի մասին, որի մասին անվերջ կարելի է խոսել իհարկե, ամեն ինչից կարող է գլխացավերել, մի հատ փոքրիկ ստրես, ուրախություն, տխրություն կամ հոգնա, մի խոսքով։ Այդ այդպես։ Հաջորդը, որը հարցը, որը մի փոքր ավելի լայն հարց է ու ավելի շատ խոր մասնագիտական հարց է, ինչ է իրենից ներկայացնում գենետիկական վերլուծության անալիզը, ուրեմն, սիրելիներս, հիմա մեր օրերում այնպիսի մի դարաշրջանում ենք ապրում, որ մարդը կարող է իմանալ ամեն ինչ։ Եթե ունես մի փոքր միջոցներ, ունես ինֆորմացիա, կարող ես պարզել քո մասին, քո գենետիկայի մասին եւ քո ինչեվ քեզ եկած ու քեզնից հետո շարունակվող սերունդների մասին ամեն ինչ մոտավոր
կարող ես պատկերացում կազմել գենետիկ վերլուծության անալիզների միջոցով։ Մա գենետիկ անալիզները կատարվում են մի քանի նպատակով, կատարվում են հատուկ կլինիկաներում, կատարվում են փորձաքննություններ, հետազոտություններ, լաբորատոր վերլուծություններ ու երկար աշխատանք, մի օրվա բան չի, մի ժամվա բան չի։ Կատարվում են մի քանի նպատակով, նախ առաջինը մեզ բոլորիս հայտնի, որը ավելի երկար պատմություն ունի եւ ավելի հին է, ամենահներից է, ԴՆԹ-ի անալիզն է, երբ որ պարզվում է մարդու երեխայի կամ ասենք կորած հարազատի ով լինել արյունակցական կապը երկու անձի միջև, այսինքն եթե հայրն է ուզում պարզի երեխան իրենն է թե ոչ կամ կորած հարազատներն են ուզում իրանց գտնել, իրար գտնել, գտել են ուզում են պարզեն արդյոք իրենք արյունակցական կապ ունեն, հարազատներ են, հայր եւ որդի կամ քույր եւ եղբայր, կատարվում մա գենետիկ վերլուծություն, ԴՆԹ-ի վերլուծություն։ Այդ կարծում եմ բոլորը դել գիտեք։ Ուրեմն կատարվում է նաև, երբ որ մարդը ուզում է պարզի, թե ինքը ինչ գենետիկ հիվանդությունների կրող է։ Այսինքն, հիմա կոնկրետ ասած, ոնց որ ես ուզենամ պարզեմ, թե ինձ ինչ է սպասվում կյանքում, ես ինչ հիվանդություններ կարող եմ ունենալ, կամ իմ սերունդները, ու ես գնամ, հանձնեմ ու արդեն ես կարող եմ իմանալ, թե ես ինչպիսի ген եմ կրում, ինչպիսի հիվանդություններ կարող եմ ես ժառանգած լինել իմ ծնողներից կամ տատիկ-պապիկներից։ Այդպես, ուրեմն հաջորդը լինում է այն դեպքում, երբ որ ընտանիքի երեխայի պլանավորումը տեղ ունենում ընտանիքում ու կան հատուկ պլանավորման կենտրոններ, կլինիկաներ, որտեղ կատարվում են շատ ու շատ հետազոտություններ, ուրեմն ուզում եմ այս մասին այսպես մի քիչ խոսել, հիմնականում Հայաստանում չգիտեմ դեռ ոնց, բայց եվրոպական երկրներում ընդունված է այդ ամենը, որովհետև զույգերը երկար տարիներ ապրում են իրար հետ, բայց չեն պլանավորում երեխա, իսկ երբ որ արդեն ուզում են պլանավորում, որը նրանք անպայման անցնում են այդ հետազոտությունը, անպայման ես գիտեմ, որ երևի 10-ից 7-ը հաստատ անցնում է, որպիսի իմանան, թե իրենց կապը, նախ հիմա կանցնեմ այդ արդեն 4-րդ կետնա, դրան էլ եմ առադառնալու հատուկ, իրենց համատեղելիությունը, կա թե ոչ, զույգերի համատեղելիությունը, թե իրենք ինչպիսի յուրաքանչյուրը ապագա հայրիկը եւ մայրիկը ինչպիսի ген են իրենց մեջ կրում եւ ինչ են կարող փոխանցել իրենց երեխաներին, սպասվելիք հիվանդությունները, վտանգավոր գործոնները ու կարող են պարզել արդեն եւ իմանալ արդյոք կոպիտ ասած, չգիտեմ, արժի երեխա ունենալ թե ոչ, արժի որ իրենք իրար հետ, այսինքն եթե ամուսինը ունի, այսինքն տղամարդը ունի շատ ու շատ հիվանդությունների կրողը արդեն ու ինքը կարող է փոխանցել այդ իր երեխային ու նույնը ապագա մայրը ունի ու ստացվում է որ իրենց երեխան ունենալու է արդեն բազմաթիվ հիվանդություններ, գեն ժառանգական հիվանդություններ չհաշված էլ արդեն ձերկբերովի հիվանդությունները ու մարդիկ կան, որ որոշում են, չէ, իրենք չեն ուզում երեխա ունենալ, այսինքն կամ սպասել, կամ որոշակի բաներ կանխել հետո։ Այդպես ու դա կոչվում արդեն պլանավորում, երեխայի պլանավորումը հենց այդ է, որը մեր երկրում կարծում եմ այդքան էլ դեռ այդպես արդիական չի, որը ունի իր դրական եւ բացասական կողմերը իհարկե։ Ամեն դեպքում այդ հասկացանք արդեն, որ կարելի է, կարող են դիմել, որպիսի իմանան, այսինքն հիմա ամեն ինչ կարող են բարձր, կարող են իմանալ, թե իրենց ապագա երեխան ինչ հասակա ունենալու, ինչ մազերի գույն մոտավոր իհարկե, մազերի գույն, աչքերի գույն, կարող են նույնիսկ արդեն հաշվի առնելով իրենց փոխանցվելի երեխային փոխանցվելի ժառանգական հիվանդությունների աստիճանը, կարող են նաև կյանքի մոտավոր տևողությունը կանխատեսել իհարկե, էլի եմ ասում, ձերբերովի հիվանդությունները կամ դժբախտ պատահարները դա այդ հաշվի մեջ չեն։ Մի խոսքով, այդ ամեն ինչը կարող ենք պարզել գենետիկ անալիզի, վերլուծության անալիզի միջոցով։ Իսկ հաջորդ կետը, որը կարծում եմ հենց իմ հետևորդին ով տվել է հարցը, հենց դրա մասին է խոսքը, այդ ի նկատի ունի, թե ինչի են հանձնվում նաև այն ամուսինները, որոնք ունեն արդեն, որոնք առողջ են, անցել են բոլոր հետազոտությունները, չունեն ոչ մի խնդիր, առողջական խնդիր կապված, որ պատրաստ են երեխա ունենալու, բայց իրենց մոտ տեղի է ունենում արդեն 1, 2, նույնիսկ 3-րդ արդեն վիժումը ու շատ փոքր հասակում պտղի, սաղմի, դեռ նոր ձևավորված, կամ էլ առողջ են եւ ընդհանրապես հղիություն չի ձևավորվում, բժիշկը, հղիություն վարող մասնագետը, բժիշկը ուղարկում է գենետիկ վերլուծության անալիզի,
որպիսի պարզի զույգերի համատեղելիության աստիճանը, թե արդյոք նրանց, այսինքն այդ ամեն ինչը սիրելիներս, մի քիչ բարդ հավես, որ այդքան շատ բացատրեմ էլ մի խոսքով, մի քիչ բարդ կլինի հասկանալը, մարդու օրգ, ես արդեն խոսել եմ այդ մասին, որ մարդու բջիջներում պարունակվում է անտիգենը, այդ լեյկոցիտներում, այսինքն անտիգենը, որը երբ որ օրգան դուրսից դուրս ներս է գալիս, ինֆեկցիոն, ինֆեկցիաներ, բակտերիաներ, ինչ որ մի հատ օտար մարմին, այդ ժամանակ մեր խելացի բջիջները այդ հակագենը արդեն գիտեն, որն է մեր օրգանիզմին պիտանի, որն է անպետք եւ սկսում են ազդակներ են հաղորդում ամբողջ օրգանիզմին, իմունային համակարգին եւ արտադրվում են իմունոգլոբուլինները, որոնք արդեն սկսում են հակազդել, հարվածել, այսպես դուրս քշել օրգանիզմից այդ բջիջը, որպեսզի չձևավորվի հիվանդություն։ Ու այդ մասին ես արդեն խոսել եմ, դրա հետ կապված կան արդեն թեման կա, այլ չերկարացնեմ, որովհետեւ շատ երկար կլինի։ Ու երբ որ օրգանիզմում խախտված է այդ ֆունկցիան, այդ ժամանակ օրգանիզմ այդ անտիգեն չի ճանաչում առողջ, պիտանի, անպետք եւ օրգանիզմ մից կոպիտ ասած դուրս է քշում, դուրս է մղում բոլոր այն օտար մարմինները, որոնք ներթափանցում են մեր օրգանիզմ։ Դրա հենց այդ ժամանակ էլ արդեն կամ ընդհանրապես տեղի չի ունենում հղիություն, կամ էլ տեղի է ունենում հղիություն, բայց ընդամենը մի քանի շաբաթ, մինչև 3-4 շաբաթ կարող է տևել, կարող է լինել դեպքեր մի փոքր ավել, բայց շատ շուտ տեղի է ունենում ինքնաբուխ վիժում եւ սաղմա, մի խոսքով տեղի ունենում հղիության ընդհատում, ինքնաբուխ ընդհատում, ու նաև հա պետքա պարզել։ Ու սիրելի հետևորդ, իմ կարծիքով դուք հարցը տվել եք հենց դրա համար, ինչի են ուղարկել ձեր ծանոթին կամ ձեզ, չգիտեմ, ինչի են ուղարկել գենետիկ վերլուծության անալիզի հենց դրա համար, որ եթե կա արդեն մեկից ավելի վիժում ու ձեր մոտ, ամեն ինչ կարծինը արդեն հարցը գալիս է, որ ուրեմն ձեզ մոտ կա գենետիկ այդ անհամատեղելիություն։ Ուրեմն այդ անալիզին կարող են ուղարկել այդ պարագայում, երբ որ արդեն նշեցի, ինչ լավ արև եկավ, երբ որ արդեն նշեցի, որ կա մեկ եւ ավելի վիժում առանց պատճառի, երբ մայրը կամ ծնողներից ինչ որ մեկը արդեն մեծ տարիքի է, կնոջ մոտ 35-ից, բարձր տղամարդու մոտ արդեն 40-ից, բարձր եւ կարեւոր չի առաջնացին են, թե արդեն մի քանի երեխա ունեն, բայց արդեն համարվում են մի փոքր ռիսկային գոտում են գտնվում, այդ դեպքում, երբ որ ունեն շատ լուրջ ժառանգական խնդիրներ, այդ դեպքում է ուղարկվում հետազոտության, մի խոսքով այդ ձեր պարագան, իմ կարծիքով հենց դա է, բժիշկը ձեզ ուղարկել է գենետիկ վերլուծության անալիզի, որպեսզի պարզի ձեր եւ ձեր ամուսնու համատեղելիության աստիճանը, արդյոք ձեր համատեղելիությունից բնական ճանապարհով համատեղելի են ձեր բժիշկները, թե ոչ, ձեր մոտ բնական ճանապարհով կստացվի արդյոք հղիություն, թե ոչ, բայց դա չի նշանակում, որ ձեր մոտ ընդհանրապես չլինի հղիություն, որովհետեւ գիտենք, որ հիմա շատ միջոցներ կան, կարող են լինել նաեւ լաբորատոր պայմաններում, չգիտեմ, արտարգանդային, այսինքն հետո մի խոսքով այդ մի քանի տեսակ այդ մասին, որ խոսեմ, արդեն մի հատ ամբողջ թեմա կլինի, արդեն հասկացանք, որ ձեր դեպքը դա է ու պետք չէ հապաղել, պետք է անմիջապես գնալ եւ հանձնել այդ անալիզը, որովհետեւ պետք չէ ամեն անգամ, մեր հասարակության մեջ կա այսպիսի մի բան, չէ, երբ որ վիժումա տեղի ունենում, ասեմ, հա դե հիմա կամ երիտասարդեր, կամ մեծեր, կամ խմածեր, կամ չգիտեմ ինչեր, կամ ընկավ է, սեղավ են, ամեն ինչ մտկերով սանցնում է, բայց ոչ, ասենք, այն, որ կարող է լինել նաև այդ պատճառը, ու պետք չէ սպասել մինչև առաջինը կորցնեն, երկրորդը, երրորդը, ու այդքան երեխաների կորուստ այսպես լինի, որը շատ մեծ ստրես է թե օրգանիզմի, թե մոր համար, թե ֆիզիկապես, թե հոգեպես, ծնողների համար, ինչ չնայev հարազատների համար, բայց ամենաշատը մոր համար, պետք չէ այդքան ու վերջը դրան, ի վերջո այդ սաղմը, արդեն ձևավորված սաղմը ուղղակի սաղմ չէ, դա մարդ է, որը ունի իր իրավունքները, եւ մենք պետքա պաշտպանենք եկուս եւ նոր ձևավորված սաղմի իրավունքները, սիրելիներս, այդպես կարծում եմ բավարար պատասխան տվեցի։ Եթե կան ինչ-որ լրացումներ կամ մասնագետներ, խնդրում եմ լրացրեք, ինձ էլ շատ հետաքրքիր։ Իհարկե, եթե փորփրեմ, շատ բան կգտնեմ, բայց չունեմ դրա ժամանակ, ուղղակի որոշեցի ձեզ հետ կիսվել այն ինֆորմացիա, որը ես արդեն իսկ տիրապետում եմ, իսկ այդ անալիզները արդեն նշեցի, կատարվում են հատուկ կլինիկաներում,
փորձագնությունների, հետազոտությունների, վերլուծությունների շնորհիվ և շատ ճշգրիտ տվյալներ կարող են տալ մեզ մեր գենետիկայի մասին և հետագան ու նաև կատարվում է այդ հետազոտությունը, կատարվում է նաև արդեն հղիության ընթացքում, հղիության առաջին եռամսյակում, իհարկե կարծում եմ բոլոր երկրներում այդ վճարովի է, իհարկե եթե արյան անալիզի և էխոգրաֆիայի, սոնոգրաֆիայի ուլտրաշալ արդեն տարբեր լեզուներով ասեցի, մի խոսքով էխոն էսպես ասած, ցույց է տվել մի փոքր կասկած, որ կարող է լինել հիմնականում մեզ շատ հայտնի է Down syndrome-ը, որ կարող է լինել երեխաների մոտ, պտղի մոտ, առաջի եռամսյակում դա պարզվում, ու եթե մի փոքր իսկ արդեն բժիշկը կասկածում է, որ կա արդեն ուղարկում է ձեզ, տալիս է ուղեգիր, որ գնաք և հանձնեք, կամ եթե նա կարողանում է անել, եթե չէ գնալ և հանձնել արդեն այդ գենետիկ անալիզը, որտեղ կարող է հաստատվել կամ ժխտվել Down syndrome-ը բալիկի, ապագա բալիկի մոտ, իսկ եթե ոչ, եթե դուք ինքներդ եք ցանկանում, եթե գիտեք, որ դուք դրա գենի կրողն եք, կամ ձեր մի խոսքով մի քանի այսպես երունդ առաջ եղել է, բարե կամ ծանոթ, արդեն իմ կարծիքով պետք չէ խնայել գումար, և պետք է հանձնել այդ անալիզը, որպեսզի իմանալ արդեն ռիսկերի մասին, չնայած չեմ կարծում, որ գիտեմ, որ 99% ծնողները նույնիսկ իմանալուց հետո էլ ունենում են իրենց երեխային, իրենց արևը, որոնք համարվում են արևներ, այդ երեխաները ունենում են այդ երեխային, պահում են, մեծացնում են, պահում են այնքան, ինչքան որ Աստված իրենց կյանք ա տվել։ Մի խոսքով ամեն դեպքում, սիրելիներս, կարծում եմ ես տվեցի այսօր համառոտ ու մի փոքր այսպես ասած բավարար պատասխան ձեր այն հարցին, թե ինչի համար են կատարվում, ինչի համար են մարդկանց ուղարկում գենետիկ վերլուծության անալիզի։ Այդ այդպես սիրելիներս, գլխացավերի մասին խոսեցինք, այս վլոգը շատ երկար կլինի, իմ կարծիքով, եթե ես հիմա սա գցեմ, արդեն իսկ պատրաստի վլոգին, բայց հուսով եմ, որ կդիտեք, կնշեմ իհարկե, որ բժշկական հատված լինելու է ինչ-ինչ րոպեից, որ եթե մարդկանց ուղղակի իրենց հարցն է հետաքրքրում, առաջ տան և այդ նայեն, եթե մարդկանց այդ չի հետաքրքրում, իրենք այնքան շատ գիտելիքներ ունեն, որ չեն ուզում լսեն այն ինֆորմացիան, որը ես եմ տալիս, կամ իրենց չի հետաքրքրում, մի խոսքով, կամ իրենց ուղղակի պետք չէ, այդ ամենը կարող են դիտել միայն այն հատվածը, որը իրենք ուզում են։ Մի խոսքով, սիրելիներս, իմ գործն է վլոգներ նկարել, տեղադրել, կիսվել ձեզ հետ իմ իմացած ինֆորմացիայով, մեր առօրյայով, պատասխանել ձեր հուզող հարցերին, այդ ամենը մի հատ էլ մոնտաժել, տեղադրել, հետո հետևողական լինել, որ պատասխանեմ էկող հարցերին նորից, իսկ ձեր ցանկությունն է արդեն մնալ իմ ալիքում կամ չմնալ, դիտել իմ տեսանյութերը կամ չդիտել, մեկնաբանել կամ չմեկնաբանել, լայքել կամ դիզլայքել, չգիտեմ, այդ արդեն ձեր խնդիրն է և ձեր իրավունքը, ես ոչ ոքի չեմ ստիպում, չեմ պարտադրում, չունեմ դրա իրավունքը, դրա ցանկությունը և դրա պետքն էլ չունեմ, անհրաժեշտությունն էլ չունեմ, մի խոսքով սիրելիներս, սիրում եմ բոլորիդ, լավ մնացեք, առողջ եղեք, առողջ ծնվեք, առողջ կյանք վարեք ու իմացեք, որ դա ամենակարևորն է, սիրեք ձեզ այնպիսին, ինչպիսին, որ կաք, բայց իհարկե մի մոռացեք, որ պետք է օր-օրի աշխատենք մեր կյանքի որակը, մեր ապրելակերպ էլ ավելի լավացնելու վրա, պետք չէ անընդհատ դոփել տեղում, բայց ասել եմ, եթե գիտեք, որ ինչ-որ մի քայլ անեք, ավելի հետ եք գնալու, ավելի լավ է մնաք այնտեղ, որտեղ կաք, այդպես սիրելիներս, դե ինչ, կհանդիպենք։